Descartes-ի խոսքերը միշտ հիշեք, երբ որ ասում էր անկասկածային, որ ես կասկածեմ։ Մի կասկածեք, երբեք։ Եթե միավորվենք, հայրենիքը փրկելը երբեք ուշ չի։ Վարչապետն այսօր գրել է, որ անկախությունը դա տևական պայքար է։ Դուք այսօրվա իշխանության գործողությունը տեսնում եք անկախության համար պայքար։ Անկախության համար պայքար չեմ տեսնում։ Թուրքիային եւ Ադրբեջանին հանձնվելու քայլերը պարզորոշ երևում է։ Ինչ ընթացք է ունենալու այս ժողովը, հետագա հանրահավաքը, դուք գերագույն խորհրդի պատգամավորները դարձող մտնելու եք տևական պայքարի մեջ։ Յուրաքանչյուրը ինքը կորոշի, թե ինչպես է վարվում, բայց ես կարծում եմ, որ այդ պայքարի նոր չեմ միացել եւ պետք է շարունակեմ։ Քանի կենթանի եմ։ Անկախության հռչակագրի առաջամարտիկներից եք։ Ինչ եք զգում այսօր, երբ որ երկիրը կանգնած է պետականության կորստի առաջ, անկախությունը կորցնելու եւ նաեւ զուգահեռ հարց, ինչպես մեզ տրվեց անկախությունը։ Շատերը ասում են դա նվեր էր ընդհանրապես։ Ինչ առաջ այդ հարցին արդեն պատասխանեցի, ասացի, որ երբ որ այդ հռչակագիրը ընդունեցինք, դա շատ լուսավոր օր էր մեր ազգի ապագա ճակատագրի համար։ Այսօր շատ մութ օր է։ Քանի որ տեսնում եք այսօրվա վարչապետը ինչ պրոթուրքական քաղաքականություն է վարում։ Բան բալը մի արծել։ Իսկ երկրի հետ այս վիճակից դուրս գալու համար ինչ քան է պետք իրականացվեն։ Եկա Ղազանը վստահը նշում է կարող է Պաշյանը հեռանալու։ Իհարկե, եթե ժողովուրդը համախմբված ոտի կանգնի, կհասնենք նաև Փաշինյանի հեռացմանը։ Բայց դրա համար ժողովուրդը պետք է ոտքի կանգնի։ Իսկ այսինքն նախոր շարժումն է, տարբեր շարժումներ եղան պատերազմից հետո։ Հիմնադրություն շարժում, հայերենի փոփոխության շարժում, ինչու՞ չհաջողվեց շարժումներին հասնել իշխանությունների հեռացման ողնի քիչը։ Իմ խորին համոզման մեջ մեր ժողովրդի մեծամասնությունը սկի մեջ էր։ Այդքան զոհեր, այդքան վիրավորներ եւ ես համոզված եմ, որ թմբիրից դուրս է գալու ժողովրդի հիմնը։ Այս ճանապարհը պետք է թմբիրից։ Շատ կարևոր է ճանապարհը։ Հանրահավաքներով։ Մասսայական միջոցառումներով իհարկե։ Այսքանը։